Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, հարգելի փոխքաղաքապետ, ես իհարկե հասկանում եմ, որ գովեստի խոսքերը եւ քաղցր բառամթերքը շոյող է եւ առավել ցանկալի, բայց այն բացթողումների մասին մատնանշելը, որոնց մասին ես կուզենամ շատ հակիրճ անդրադարձ անել։ Ամենևին չուզենալով որակավորել որևէ մեկի ներդրումը Երևան համայնքի զարգացման եւ առաջխաղացման հարցում, այնուամենայնիվ որպես ավագանի չեմ կարող ելույթ ունենալ որևէ մեկի շահից ելնելով բացառապես Երևան քաղաքի, ինչպես սահմանում է Հայաստանի Հանրապետության օրենքը Երևանում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 11-րդ հոդվածի 2-րդ կետով, որն ասում է, որ ավագանին գործում է միայն Երևան քաղաքի շահից եւ միայն նրա անունից։ Եվ այսպես, ինքնակամ շինություններ, առաջին խնդիրը, ես շատ հակիրճ եմ անդրադառնալու։ Մենք ամիսներ առաջ սկսեցինք քաղաքապետարանը սկսեց ակտիվ հետևել ինքնակամ շինություններին եւ որոշ կառույցներ քանդվեցին, սակայն այսօր այս դինամիկան չկա դրական, կանգնել է այդ process-ը եւ երբ որ մենք ելույթ ունեցանք մի քանի ավականներով այս հարցի վերաբերյալ տարբեր վարչության ղեկավարներ, այդ թվում իրավական եւ այլ, մեզ ասացին, որ այստեղ օրենսդրական փոփոխություններ է անհրաժեշտ եւ որոշ լրամշակումներ, բայց միակ բանը, որ մեզ պետք է այս ամենը կանխելու համար, դա կամքն է։ Վարչական շրջանի ղեկավարներին պետք է ընդամենը կամք կանխելու համար։ Հաջորդը Այս տարվա սկզբին մենք ստացանք մոտ 100 ավտոբուս, հաջորդ խմբականակը շուտով կսպասարկի արդեն ժողովրդին եւ մյուս խմբականակը պետք է գա։ Այնպես է ստացվել, որ այդքան սպասված տրանսպորտային միջոցը պետք է շահագործվեր բացառապես նստաքանակների հաշվարկով, բայց այսօր մենք ունենք այն տեսարանը, բավական հաճախ տեսնում ենք, որ մարդիկ բառից բուն իմաստով ներողություն եմ խնդրում, բայց խցկված տեղափոխվում են նույն այդ տրանսպորտային միջոցով։ Առևտրի, հասարակական սննդի, սպասարկման ոլորտի գործունեության մի շարք կանոններ չեն պահպանվում։ Ցերեկային ժամերին մենք շատ հաճախ կարող ենք տեսնել սննդի մատակարարման հարցը, շատ հաճախ կարող ենք տեսնել, որ մեծ մեքենաները բեռնատար կանգնած են որևէ սնունդ ապահովելու համար որևէ խանութի կամ որևէ ռեստորանի կամ սրճարանի կամ նույն այդ ցերեկային ժամերին կենտրոնական եւ ոչ կենտրոնական փողոցներում մարդիկ որոշում են ծառայություն մատուցել եւ պոստերներ փոխել, որն էլ առաջացնում է այս գործողությունները, առաջացնում են մեծ խցանումներ աշխատանքային եւ կարեւոր ժամին։ Հաջորդը, տեսել եք, երբ որևէ վարչական շրջանում որևէ խողովակ է պայթում, քանի շաբաթ է պահանջվում, որ այս խողովակը վերանորոգվի։ Վիոլա ջուրը գցում է քաղաքապետարանի վրա, քաղաքապետարանը վիոլա ջրի վրա, ու այսպես այնքան միջև շաբաթներ է տևում, վերջը ինչ որ մի լուծման գալիս են։ Մշակույթի մասով եւս հարց ունեմ։ Էրեբունու թանգարանի եւ Երևանի պատմության թանգարանի տնօրենները, պարոն Մարության, որքանով են այսօր այս տնօրենները կապված առհասարակ Երևանի մթնոլորտի հետ, կամ Երևանի քաղաքապետարանի տակ գտնվող հողակները, այդ թվում մանկապարտեզներ, դպրոցներ, գրադարաններ, գեղագիտական կենտրոններ, երաժշտական դպրոցներ, որքանով են այս դպրոցները իրար հետ կապակցված, կամ հաջորդ հարցս, որքանով են այս կենտրոնները կապակցված այս մշակութային կենտրոնների հետ, թանգարանների հետ եւ հակառակը։ Այս եւ այլ նման հարցերը ցավոք սրտի քաղաքապետարանում շատ են եւ սա գուցե վկայում է այն մասին, որ շատ աշխատակիցներ գուցե իրենց տեղում չեն եւ մի քանի ամիս առաջ, երբ մենք այստեղ հաստատեցինք եւ բարձրացրեցինք աշխատավարձը, հենց այդ ժամանակ խոսեցի չկիրառվող մեխանիզմների մասին եւ խնդրեցի, որպեսզի ստեղծվի մի գործիքակազմ, ըստ որի հնարավոր կլինի չափել օրինակ աշխատակցի օգտակար գործողության գործակիցը։ Հիմա ամենացավոտ թեման, որ ասում են մինչև դանակը չի հասնում ոսկորին, չենք խոսում, ես իսկապես չէի ուզում անդրադառնալ, բայց պետք է ասեմ։ Վարչական շրջանի բաժնի
պետեր, մասնագետներ, մի քանի տեղակալներ եւ մի քանի ղեկավարներ։ Իհարկե հիմա անվանակոչությամբ չեմ զբաղվի, որ մեկն է լավը, որ մեկն է վատը, որ մեկն է իր տեղում, որ մեկը ոչ, բայց պարոն Մարության մի խնդրանք ունեմ, խնդրում եմ ձեզ հարցրեք վարչական շրջանի ղեկավարներին, թե իրենցից քանիսն են տիրապետում, քանիսը գիտեն ինչ պարտականություն կա, ինչ է իրանց աշխատանքային անձնագրում գրված, ինչ պետք է անեն եւ ինչ պետք է չանեն։ Խնդրում եմ հարցրեք նրանցից քանիսն են 9-ից 6-ը նստում ոչ թե իրենց աշխատասենյակներում, տակ-տակ իրենց տեղերում, այլ առավոտյան օրակարգային կարևոր քննարկումներից հետո բաժնի ղեկավարների հետ դուրս գալիս հենց իրենց թաղամաս, այս 3 տարվա ընթացքում քանիսն են դուրս եկել, մարդիկ իրենց թաղապետերին չեն ճանաչում դեմքով, դուրս եկել, հանդիպել ժողովրդի հետ, լսել նրանց խնդիրները, այս խնդիրները վերցրել, երեկոյան եկել աշխատասենյակ, նորից օրակարգային քննարկում արել եւ հետո հետամուտ եղել այս խնդիրների լուծմանը, որ հարցնեք պարոն Մարության կհամոզվեք, որ նրանցից շատ քչերն են իսկապես զբաղվում այն ամենով, ինչով որ պետքա զբաղվեն, բացի սենյակում նստելուց ու հրամաններ տալուց, մարդիկ պետք է նաև հասկանան, թե ինչ խնդիր կա իսկապես իրանց թաղամասում։ Հարցրեք, քանի հասցեներում են վերելակներ փոխվել եւ քանիսն են մասնակցել այդ փորձարկումներին։ Գիտեն հասցեները, թե չգիտեն։ Խնդիր կար այդ վերելակի հետ, չկար։ Շատ են այս խնդիրները մեր վարչական շրջանում։ Ես չեմ ուզում տպավորություն ստեղծվի պարոն Մարության, որ խոսքս բողոք է միայն, ոչ, որովհետև այն պրոգրեսիան, որ քաղաքապետարանը ունի այս տարիների ընթացքում գրանցած, դա փաստ է, դա տեսանելի է եւ շնորհակալ ենք դրա համար։ Ես խոսում եմ տարբեր ոլորտի խնդիրների մասին, որոնք արդեն կարևոր են եւ պետք է հետամուտ լինենք, որպեսզի սրանք քայլ առ քայլ կրճատվեն եւ չլինեն ուղղակի։ Շնորհակալ եմ, իհարկե կարելի է ավելի մանրամասն այս կետերին բոլոր եւ այլ ուրիշ կետեր ավելացնել, բայց ժամանակի սղության պատճառով եւ շատ հակիրճ փորձեցի նկարագրեմ մի քանի ոլորտային խնդիրներ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Կիրակոսյան, ճիշտ ասած կեսից միացա ելույթին, վերջի մասը, որը լսեցի, ասեմ, որ մենք ոչ թե պետք է թողնենք բնականաբար ամեն վարչական շրջանի ղեկավարը շատ կարևոր է, որ իր տեղում լինի եւ իր OGG-ն բարձր լինի, բայց մեր հիմնական նպատակը այստեղ ոչ թե կետային լուծումներ տալն է, այլ այնպես անենք, որ համակարգը այնպես ստեղծվի, որ վարչական շրջանի ղեկավարը ուզի թե չուզի ստիպված աշխատի, այլապես իր չաշխատել այնքան երևա, որ մենք շատ արագ դրան լուծումներ տանք։ Եվ խոսքը, երբ որ գնում է մեր գործընկերների հետ կապված, նույն Վիոլյան, նույն Գազպրոմը, նույն հեցը, հա, այստեղ նույնպես իմ կողմից անընդհատ հանձնարարականներ է գնում, որպեսզի աշխատանք կատարի եւ մեր համագործակցությունը այդ 3 մեր գործընկերների հետ արդեն լինի ինստիտուցիոնալ եւ կախված լինի ոչ թե ինչ որ մեկի ավելի ուշադիր լինելուց կամ ուշադիր չլինելուց, այլ այսպես թե այնպես ինքը համակարգային լուծում տված լինի։ Օրինակներից մեկը բերեմ, ինձ համար ամենալրջագույն խնդիրը, որը դուք նշեցիք իմիջիալոց եւ որին ես անընդհատ ուշադրություն եմ դարձնում, դա մեր գործընկերների, ինչու՞ չէ նաև շատ հաճախ նաև մեր կապալառուները, այսինքն մեր տենդերներով հաղթած կապալառուների աշխատանքների մասին է, բայց քանի որ մեր գործընկերները շատ ավելի հաճախ են այդ աշխատանքները կատարում, օրինակ նույն հեցը, ինչ որ մալուխներ փոխելուց կամ նույն Վեոլյան, Հարուս Գազարտը ավելի այդքան շատ չի իրենց աշխատանքները, բայց այնուամենայնիվ նաև իրենք։ Խնդիրը այնտեղ է, որ իրենք ինչ որ աշխատանք են կատարում, իրենք էլ իրենց հերթին ունեն տենդերներ եւ իրենք ունեն կապալառուներ, որոնք կատարում են։ Եվ այստեղ խնդիրը լինում է, որ իրենք չեն կարողանում, չնայած մասնավոր ընկերություն է, բայց չեն կարողանում պատշաճ կերպով հետևել եւ նաեւ պատժիչ մեթոդներ օգտագործել իրենք էլ իրենց կապալառուներին։ Եվ այստեղ մենք ստիպված ենք արդեն մեր կողմից շատ ավելի խստացնել պայմանները մեր գործընկերների հանդեպ, որպեսզի իրենք շատ ավելի լուրջ վերաբերվեն այս ամեն ինչին։ Այս վերջերս ես մի քանի տեղեր անձամբ եմ այցելել, տեսել եւ այնպիսի խախտումներ եմ նկատել, որ նույն մեր գործընկերների հետ շատ սուր եւ շատ այսպես կտրուկ խոսակցություն է տեղի ունեցել, նաեւ մեր բոլոր վարչական շրջանների ղեկավարներին հստակ հանձնարարական իմ կողմից գնացել, որ այդպիսի բաները չհանդուրժվեն
որովհետև այո, քաղաքացին չի այդ պայն պատկերացնում, այս մեկը հեծն է, այս մեկը Վեոլյանն է, հա, այս մեկը Հայրուս Գազարդն է, իրանք գիտեն թե ամբողջ գործերը մենք ենք անում, քաղաքապետարանն է անում, բայց մյուս կողմից իրենք չպետք է իմանան դա ով է անում։ Ի վերջո վերջնական պատասխանատուն իրենց համար մենք ենք։ Եվ դրա համար հանձնարարականը շատ հստակ է, որ պետք է հետևեն բոլոր աշխատանքներին մեր գործընկերների, դե մեր գործերի մասին էլ չեմ խոսում, դա հստակ պետք է լինի։ Երկրորդը մեր գործերի մասով պետք է հետևեն, որ աշխատանքը եթե սկսվում է, օրինակ իմ համար ամենավատ բանը, որ ես տեսնում եմ քաղաքում, տվել ենք, հա, մի ինչ որ կապալառու շահել է տենդերը եւ պետք է ինչ որ մի մաս բարեկարգի։ Ենթադրենք եզրակար պետք է տեղադրի, հա, եւ ինչ որ մի երկու բան, այնպես փոքրիկ շինարարություն։ Բերեցին եզրակարերը, բերում են ուրփաթորը բերեցին եզրակարերը, լցրեցին։ Մեկ էլ սպասում ես շաբաթ կիրակին գնաց, դե աշխատանքային օրեր չեն, հա, ուրբաթ շաբաթ կիրակ, 3 օր անցավ, մտածվեց լավ, երկուշաբթի կսկսեն։ Մեկ է երկուշաբթի ավազն են բերում, լցնում են։ Ուր են լցնում, ուղղակի լցնում են։ Իմ համար սա անհասկանալի է, ոնց կարելի է փողոցը, հա, փողոցի մեջտեղը չէ, եզրից կամ բան ավազ լցնել։ Եթե երևի տեսել եք այս պատկերը, ավազը լցնում են, գնացին։ Մյուս օրը ավազը լցնելուց հետո ինչ որ մատերիալ են բերում։ Ասես մի շաբաթ մենակ ինչ որ մի բան են բերում։ Հետո մի 3-4 օր էլ հանգստանում են, որովհետև էլի ուրբաթ շաբաթ կիրակի են գնում, հա։ Նոր սկսում են մյուս երկու շաբաթ։ Ինչ ստացես մի 10 օր այս ավազը եւ չգիտեմ, ցեմենտ այնտեղ մա, ասես այդ շաղախվում է ամբողջ այդ տարածքով մեքենաների միջոցով եւ մեր ԵԱՍՄ-ն նույն շատ ավելի մեծ ռեսուրս է ծախսում, որպեսզի դա հավաքի։ Եվ 10 օր այդտեղ փաստացի ոչ մաքուր վիճակ, այդ վիճակը տարածվում է, վերջում գալիս են սկսում են աշխատել, վերջում նորմալ էլ չեն մաքրում իրենց հետևից գնում են։ Այնինչ ամբողջ աշխարհում դա լուծված խնդիր է։ Տեխնիկական բնութագրում իմ կողմից հանձնարարական է գնացել, որ մեր վարչությունը, կոմունալը եւ մնացած բոլոր վարչությունները, նաեւ մեր բարեկարգման վարչությունը եւ բոլորը, տեխնիկական բնութագրում հստակ պետք է նշված լինի այդ պայմանները։ Երևի եվրոպական բոլոր քաղաքներում տեսել եք, ամեն տեղ էլ վերանորոգում անում են։ Բայց ինչպես են անում։ Բերում են հատուկ կոնտեյներներ։ Այդ կոնտեյներները մեկի մեջ ավազն է լցված, մեկի մեջ ցեմենտն է լցված, մեկի մեջ եզրակարն է, այսինքն ինչ պետք է ամեն ինչը կոնտեյներների մեջ է։ Չի տարածում, քամուց փակ կոնտեյներներ են, քամուց այդ փոշին չի բարձրանում, մեքենաները չեն տարածում։ Եվ վերանորոգումից հետո նոր այդ կոնտեյներները տանում են։ Այո, դա բերելու է մի փոքր թանկացման։ Բնականաբար, որովհետև դա ծառայություն է, դա կոնտեյներներ է, դա ավել ինչ որ ծախս է, բայց ես կարծում եմ, որ այդ մի փոքր թանկացումը, որը կբերի տենդերների մեջ, դա լինելու է նախ շատ քիչ, երկրորդը դա հստակ արդարացված թանկացում է, որովհետև մենք եթե վերահաշվարկենք, թե ԵԱՍՄ-ն ինչքան ավել ռեսուրս է հիմա ծախսում, կարող է եւ գա 0 կանգնի այս թանկացումը, այսինքն մենք այստեղ եթե վերահաշվարկանենք, կարող է եւ գումարային առումով կանգնենք 0, ել չեմ ասում, դրա բարոյահոգեբանական, հա, մասը, այսինքն մենք ապրում ենք Երևանում, Հայաստանի մայրաքաղաքում եւ իրավունք չունի Հայաստանի մայրաքաղաքում որևիցե կապալառը, որը գործ է անում, չէ ավազը բերել թափել միտեղ, չէ եզրակարը գնալ մի 10 օրով մի գնալ գալ, միջև տեսնենք ինչ է լինում։ Այսինքն այստեղ նորից եմ ասում, վարչական շրջանի ղեկավարները ինչքան էլ ճիշտ է որ գան այդ պայն մի քիչ կներեք այս բառից համար ասած խիստ ասեն, սխմեն եւ այլն ինչ որ մի բան կարող է տեղից շարժվել, բայց կոնտեյները այնտեղ չի հայտնվի միևնույնն է։ Կարող է մի քիչ արագանա, կարող է մի քիչ այդ ավազը որ թափել են, մի քիչ ավելի խելացի տեղ թափեն։ Բայց ինքն իրեն այդ հարցը չի լուծվում, որովհետեւ ամեն վարչական շրջանի ղեկավարը ամեն հա անհատը յուրովի է մոտենում իսկ ես իմ նպատակն է այնպիսի համակարգ ստեղծեմ որ վարչական շրջանի ղեկավարը չկարողանա յուրովի մոտենա այլ դա պետք է լինի ստանդարտ որը պետք է ինքը մտնի այդ ստանդարտի մեջ այլ տարբերակ չունի այլապես չի աշխատի այստեղ սա այն խնդիրն է որը մենք փորձում ենք լուծենք համենայն դեպս կոնկրետ այս պարագայում նույն այդ խողովակներ եւ այլն օրինակ երեք նոր Կմարաշի հետ կապված Այսպես մի նկար են ինձ ուղարկել, ինչ որ փողոց է, քանի օր է այսպես է, խողովակը եւ այլն։ Ասում զանգել են վարչական շրջանի ղեկավարին, ասում եղբայր, քանի օր, ասում է 2-3 օր է։ Իրական շատ չի։ Ինչ ա եղել, ինչ են բողոքում քաղաքացին, ասում է հեծն է,
սպահում քաղաքապետ։ Մալուխներ է փոխում նույն քաղաքացիների համար, այդտեղ ապրող այդ հայկական կաբելը խփելը, հա չէ, այդ բառը եւ փոխում են։ Ասում եւ դե ասպա այդպես փոս այդ չի լինում ասել։ Ասում լավ, դրա համար գոյություն ունի կահավորում։ Այդ փողոցը միակն է, որտեղ կարելի է անցնել, թե կա ալտերնատիվ փողոց։ Կա ալտերնատիվ փողոց։ Նոր Կմարաշը ոչ շատ մեծ շարժում ունեցող եւ այդ փողոցն էլ ոչ մեծ շարժում ունեցող։ Ասում եղբայր, պարզ եւ բնական հեծին ստիպում եք, փակում է փողոցը 2 օրով, մեքենաները գնում են այլ վայրով, որ չընկնեն այդ փոսերի մեջ եւ ասեն, վայ, ես ինչ վիճակ է։ Եվ դա այդպես է արվում ամբողջ աշխարհում։ Եթե պետք է փակում է փողոցը, գնում ես ալտերնատիվ փողոցով միջև հետ ես գալի, կամ մի մասն է փակում, այդ պայն այդտեղ կազմակերպում է երթևեկությունը մի ուղղությունով միայն, միջև գործերը ավարտվեն, եւ գործերը պետք է անել մաքսիմում արագ, որպեսզի անհարմարությունը ստեղծվի շատ քիչ։ Այսինքն սա մեխանիզմների մասն է խոսքը, որը մենք փորձում ենք ներդրենք։ Այդ ընթացքում իհարկե անհատներն էլ են կարևոր, ես դեմ չեմ, որովհետեւ մեկը ավելի ուշադիր է, մեկը մի քիչ ուշադիր է։ Պարոն Մարության փոքր արձագանք, քանի որ դուք այստեղ չեք եւ չլսեցիք, ես ինքնակամ շինությունների մասին խոսեցի։ Ինքնակամ շինությունների մասին, որտեղ այդ նույն վարչական շրջանի ղեկավարների ներգրավվածությունը եւ կամքը շատ կարեւոր է։ Նշեցի, որ այստեղ դահլիճում ժամանակին հնչել էին կարծիքներ, որ մեզ այդ ամենը կանխելու համար անհրաժեշտ է օրենսդրական փոփոխություններ եւ այլն, բայց այդ ամենը կանխելու համար մեզ եւ մեր թաղապետերին անհրաժեշտ ընդամենը մեկ բան՝ կամք, ընդամենը կամք։ Նաև կներեք չեմ համաձայնվի, նաև կամք առանց օրենքի ինչքան էլ կամքով լինեն, եթե օրենքը թույլ չի տալու, չեն կարողանալու քանդել, որովհետև նաև շատերի վրա քրեական գործեր է հարուցվում, ասում են ինչ իրավունք ունեիր, ամեն մեկը դիմում է հիմա դատախազությունը գալիս ասում է մի հատ տեսնենք եւ այլն։ Դրա համար պետք է ունենալ ճիշտ օրենքներ, այո, եւ մենք բազմիցս ասել ենք, հայտնի է Չարաբաստիկ 912-ը, մյուսը եւ կամք, երկուսը իրար հետ, մեկը առանց մյուսի կոմպլեքս լուծումներ են մեզ հարկավոր։ Այսքանը շնորհակալություն։ Լավ, մենք ինչ ենք անում, մենք հասել ենք, սա հարց ու պատասխան էր, թե ելույթներ էր։ Սա ելույթներ էր։ Լավ, ելույթները ավարտվեցին։ Եզրափակիչ ելույթ չկա եւ գրանցվենք քվեարկության համար։ Շնորհակալություն, քվեարկենք։ Շատ շնորհակալ եմ, 29 կողմ 0 դեմ 4 ձեռնպահ որոշումն ընդունված է, այսքանով այսօր այս նիստի օրակարգային հարցերը սպառված են, այս պայն ես կհայտարեմ երևի մի կես ժամ, հա,